Իվերջո Վանաձորում շուրջօրյա ջրամատակարարում կա թե ոչ, ինչու չեն դադարում բնակիչների դժգոհությունները։ Կարապետյան ընտանիքի հերթական անակնկալը Տաշիր բարեգործական հիմնադրամը մանկապարտեզներ կկառուցի նաև Ալավերդիում, Սպիտակում և Իջևանում։ Տուկ-տուկ ավտոմեքենան հասավ նաև Վանաձոր, ինչ դժվարություններ են տեսել երիտասարդները և ինչ նպատակով են ստեղծել ավտոմեքենան, կպատմի մոլորակը։ Եվ որվա համայնքը կատնած բյուր, այստեղ խնդիրների պակաս պարզապես չկա։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, բարև ձեզ։ Եվ այսպես նախորդից հեռուստաընկերություն հեռախոսազանգերը չեն դադարում, բնակիչները արձագանքում են այն տեղեկությանը, թե Վանաձորում առկա է շուրջօրյա ջրամատակարարում։ Բնակիչների ահազանգի հետքերով գնացել է Հերմինե Յավրիյանը, այնինչ պարզել է ներկայացված տեսանյութում։ Ուրեմն ժամը 5-ի ջուրը տալիս են, մինչև երեկոյն ժամը 10-ը։ 10-ից կտրում են մինչև առավոտվա ջուրը։ 7-ից տալիս են մինչև 1-ը։ Եվ հաջորդ օրը 1-ը։ Ալվարդ Միրզոյանն անգիր գիտի ջրամատակարարման ժամերը, առանց դրան հնար կլինի անգամ խմելու ջուր հավաքել, չհաշված նաև կենցաղային մաքրության ու լվացքի համար։ Նա Ֆորտունայի լրահավաք հեռախոսին զանգահարողներից մեկն էր, կինն ապրում է Վանաձորի Աղայան 59 կոտորագերկու շենքում, ասում է շատ է վրդովվել լսելով, թե Վանաձորն ամբողջությամբ ապահովված է շուրջօրյա ջրամատակարարմամբ։ «Մենք էլ ենք Վանաձորից», ասում է Ալվարդ Միրզոյանը, «հապա ինչու մենք էլ օրը 24 ժամ ջուր չունենք»։ Հաղորդումա որ 3 անգամ լոաման եմ լվանում, լվացք եմ անում, մենք էլ ենք ուզում տանտիկին դառնանք, ակուրատնի տիկիններ դառնանք, մենք էլ մաքրություն ունենանք, վեդրոյով առաջարկի ջուր չբարձացնենք, 9-րդ հարկ կամ 6-րդ հարկ։ Կնոջ խոսքով ջրամատակարարումն անկանոն է, հաճախակի ընդհատումներով, երբեմն օրերով ջուր չունենալու պատճառով շենքի տարեց բնակիչները ստիպված են լինում դույլով ջուրը բարձրացնել վերի հարկեր։ Մենք ջուր չունենք, օրերով էլ պահարեղի ջուր չենք ունեցել, ջրմուղից գնացել ենք կրե բերել։ Հնար կաշկի դասակարը, խեքս գնում են կաշկի քովեր ունեմ բերում։ Ցածր հարկերից էլ դժգոհողներ կան, օրինակ Վանաձորի բազում թաղամասից Բուլղարական ավանի բնակիչներն ասում են, որ նախկինում մինչ ջրատար խողովակների փոփոխությունը ջրամատակարարումը շուրջօրյա էր, դրանից հետո ջրի քանակը քչացել է, վթարները շատացել, ի դեպ նկարահանման պահին էլ երկրորդ ավանի գլխավոր փողոցի ամբողջ երկայնքով վթարված խողովակից ջուր էր հոսում։ Երբ որ ստիպում են, որ ջրի վարձը տվեք, եսա եւ այլն, թող ժամանակին էլ ջուրը տան, կարգավորված, նորմալ ձևով։ Այստեղ էլ գիտեք, որ եթե մի օր ջուր չլի, այնա խոլերա է դոմիկները։ Անգինա Ալավերդյանը եւս լսել է շուրջօրյա ջրի ապահովման մասին, սակայն իրեն ծորակն էլ ջրի առատությամբ չի փայլում։ Առավոտյան ժամը 7-ից 2-ն ենք ջուր ունենում, ասում է նա, ամենաշատը մինչև 3-ը, եկա ջուրն էլ մեղմասած մաքուր չի լինում։ Ես զանգել եմ ջրմուղը իրանց տեղակ են պահել, որ ջուրը արդնաջուր ա գալի, կարող ա ապրանք հանգել մեջը բասեինի, ասա ոչ, տրուբիկեց, այս ասի տրուբիկերը կապրոնի ա փոխել են, ինչի պետք ա տեղել են, ոչ մի լուծում է չտվեցին, ինը ջուրը բաց է մարել, աղակին գնացել ա, մաքրվել ա, տպել ա բոլ իմ թոշակի հաշվին։ Պարզելու համար քաղաքի ջրամատակարարման համակարգի ամբողջական պատկերը հարցումներ անցկացրինք տարբեր թաղամասերում։ Ես որ չունեմ, համաձայն չեմ, անձամբ մենք չունենք։ Ջրի որակն էլ բարելավվել, ջրի ջուր ունենալու ժամանակը հատվածնել, սակայն միանշանակ ոչ շուրջօրյա։ Ամփոփելով հարցումների արդյունքները պարզեցինք, որ շուրջօրյա ջրամատակարարման պահպանված էին Վանաձորի կենտրոնական թաղամասերը, Քիմ գործարանի հարակից, Տավրոս և Պարոն թաղամասերը, իսկ որում է համակարգով գործում է մի շարք թաղամասերի ջրամատակարարումը։ Սրանից հետևություն, որ Վանաձորում ու հարակից համայնքներում ջրամատակարարումը ապահովված է մասնակի։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Տաշիր հիմնադրամը մանկապարտեզներ կկառուցի նաև Իջևանում, Սպիտակում և Ալավերդիում, անհատի ձևավորման, կրթության և դաստիարակության երկարատև ու բարդ շղթայի հիմքը նախակրթարաններն են։ Գաղտնիք չէ, որ այսօր մեր երկրում մեղմ ասած ոչ բոլոր մանկապարտեզներն են գտնվում բարվոք վիճակում, իսկ եղածները լիարժեքորեն չեն բավարարում առկապահանջարկը, ուստի պատահական չէ, որ կրթության ոլորտը մշտապես իր ուշադրության կենտրոնում պահող Տաշիր բարեգործական հիմնադրամը, Կարեն և Սամվել
Հակարապետյանների գլխավորությամբ պարբերաբար նոր մանկապարտեզներ է կառուցում տարբեր բնակավայրերում։ Մասնավորաբար արդեն ավարտական փուլում են Տաշիրի և Ստեփանավանի քաղաքների գերժամանակակից ակնահաճո և հարմարավետ նախակրթարանների կառուցման աշխատանքները։ Շուտով այդ մանկապարտեզները շահագործման կհանձնվեն շուրջ 300 երեխաների համար, ապահովելով լիարժեք պայմաններ։ Մինչ այդ Կարապետյանների ընտանիքը որոշել է կառուցել համանման ևս 3 նոր մանկապարտեզներ, այս անգամ Իջևան, Սպիտակ և Հալավերդի քաղաքներում։ Համապատասխան համայնքների ղեկավարների հետ ընտրվել են նոր կառուցվելիք նախակրթարանների համար հողատարածքներ։ Սպիտակ քաղաքում արդեն իսկ սկսվել են հողային աշխատանքները։ Առաջիկա օրերին հողային աշխատանքներ կսկսվեն նաև Ալավերդիում և Իջևանում։ Կարապետյանների համոզմամբ կրթության, այդ թվում նախակրթարանների ոլորտում կատարվող ցանկացած ներդրում միտված է ապագային։ Այդ ուղղությամբ այսօր կատարված աշխատանքների պտուղները բոլորս քաղելու ենք վաղը։ Ուստի պատահական չէ, որ այս ծրագիրը ևս շարունակական է լինելու և առաջիկայում նոր մանկապարտեզներ են կառուցվելու նաև հանրապետության այլ համայնքներում, այնպես որ իրապես ամեն ինչ դեռ առջևում է, ասված է Տաշիր բարեգործական հիմնադրամի մամուլի ծառայության տարածած հաղորդագրության մեջ։ Շարունակում ենք տուկ-տուկ ավտոմեքենան հասավ նաև Վանաձոր։ Ինչ դժվարություններ են տեսել երիտասարդները, ինչ նպատակով են ստեղծել ավտոմեքենան, հարցեր, որոնք մեքենան տեսնելուց հետո անմիջապես առաջանում են։ Հատկանշական է, որ ստեղծարար երիտասարդներից մեկը Վանաձորից է, վերջինիս ջանքերով էլ մեքենան հասավ նաև հայրենի քաղաք։ Վաչե Մատինյանն է պատմում։ Վանաձորում է արևի էլեկտրաէներգիայով աշխատող տուկ-տուկ ավտոմեքենան։ Մեքենայի միտքը ծագել է 3 ընկերների մոտ, ովքեր մեկնել էին Թայլանդ սովորելու։ Ֆրանսիայում բնակվող վանաձորցի 26-ամյա Կարեն Կուլակյանը իր գերմանացի և ֆրանսիացի համակուրսեցիների հետ որոշեցին ստեղծել արևի էներգիայով աշխատող էլեկտրական ավտոմեքենա և ճանապարհորդել Թայլանդից մինչև Ֆրանսիա, քարոզելով մթնոլորտը չկեղտոտելու գաղափարը։ Օգոստոսի 9-ից նրանք Թայլանդից շարժվեցին դեպի Ֆրանսիա, անցնելով 5 պետությունների՝ Լաոսի, Չինաստանի, Ղազախստանի, Ռուսաստանի և Վրաստանի սահմաններով, կտրելով 13,000 կիլոմետր, հասել են Վանաձոր։ Թայլանդից Ֆրանսիա քշում են 20,000 կիլոմետր, որ ասենք բոլորին, որ էլեկտրիկական ավտոները ու էլեկտրիկական տրանսպորտը լավն է, որովհետև մաքուրա ու օդի համար շատ լավն է։ Ֆրանսիայի Թուլուզի համալսարանում սովորող ուսանողները Թայլանդում համալսարանական փոխանակման ծրագրի ժամանակ որոշել են նման նախաձեռնություն իրականացնել։ Կարենը, Լյուդվիկը և Ռեմին պատվիրել են Երանի վարևային էլեկտրաէներգիայով աշխատող տուկ-տուկ ավտոմեքենան, ձևափոխելով այն ճանապարհին ընկել։ Բանին կար դրեցի բան, փորձում էի վարեյուզ մեկ քշե, բայց դժվար էր, չէի կարում։ Հետո հանգեց նայեց այդ գեմանացի, հանգեց նայեցի, ասել եմ, սպասի, մի բան անենք, այս տուկ-տուկը վերցնենք, Ֆրանսիա հետ գնանք, քշենք։ Տղաները ցանկանում էին լինել իրենց երեքի հայրենիքում և խուսափել բարդ ու վտանգավոր ճանապարհներից, բայց Հայաստան գալու ցանկությունը այնքան մեծ էր, որ նույնիսկ լեռնային ճանապարհները նրանց համար խոչընդոտ չդարձան։ Կարեն իր խոսքում նշեց, որ Գերմանիայի, Ֆրանսիայի դեպքում խնդիր չկա, բայց Հայաստանը լեռնային երկիր է և խնդիրներ կարող էին առաջանալ, բայց նրանք ռիսկի դիմեցին։ Ճանապարհը այնքան էլ հարթ չի եղել, եղել են դեպքեր, որ խնդիրներ են առաջացել մեքենայի հետ։ Երկու անգամ իր անգամ պրոբլեմ ենք ունեցել Չինաստանում, ակերի պրոբլեմ ենք ունեցել, մի բանա ջարդվել մեջը, բան գարաժ ենք գնացել, որ սարքենք, ու մի դաժի երկու անգամ եղելա, որ բատերիան սախ նստել էր, զարյատկն սախ նստել էր, մենք էլ բորդում ենք, երկու անգամ բորդել ենք, մի անգամ էլ սարի վրա ենք բորդել։ Երիտասարդները նշեցին, որ պլանավորել են մինչև դեկտեմբեր լինել Ֆրանսիայում, այնտեղ կայանալու է գագաթնաժողով, որտեղ աշխարհի երկրների ղեկավարները քննարկելու են ջերմոցային գազերի արտանետման սահմանափակումների և գլոբալ տաքացման դեմ պայքարելու համար միջոցների հատկացման հարցեր։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Օրվա համայնքը կատնախ պյուր, այստեղ խնդիրների պակաս պարզապես չկա, համայնքապետի հետ զրուցել է Անի Հարությունյանը։ Լոռու մարզի Կատնախփյուր համայնքում խնդիրները շատ են։ Համայնքը գազաֆիկացված չէ և հույս էլ չկա, որ գոնե այս ձմռանը ջերուցումը նորմալ կլինի։ Կա ջրագծերի խնդիր, ցանցը շարքից դուրս է եկել և այլևս շահագործման ենթակա չէ։ Սակայն խնդիրների լուծման համար համայնքի բյուջեն բավարար չէ։ Կատնախփյուրում մոտ 1000 բնակիչ և 240 տնտեսություն կա։ Համայնքում հիմնական զբաղմունքը անասնապահությունն է։ Համայնքում ահագին խնդիր կա, գազաֆիկացված չէ, ճանապարհներ չունենք, ջրագծերը հին են, ճյուղամիջյան ճանապարհները շատ անմխիթար են, այդ խնդիրն են նել հիմնակ։
Համայնքային խնդիրները այսքանով չեն վերջանում։ Ճանապարհները նույնպես անմխիթար վիճակում են։ Գյուղում չկա նախադպրոցական ուսումնական հաստատություն, իսկ դպրոցում ջեռուցման խնդիրը առաջնային է։ Ջեռուցումը կատարվում է էլեկտրաէներգիայով։ Կաթնաջուրում չկա նաև մշակույթի տուն։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Այսքանը սպասվող եղանակի մասին տեղեկություններ կարճատև դաթարից հետո կներկայացնի Անի Մարուկյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի ցտեսություն։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում մասնավորապես տուրօպերատորների և շահագրգիռ ֆերմերների վերապատրաստման գործընթացում Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի Զային խորհրդի հետ։ Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բումակթիա, գնելով համակարգիչն ընդամենը 190 000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi, ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, մինչև հոկտեմբերի 31-ը բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիքն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, ասցեն, բոլորիս է ծանոթ, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28. Լյուքս մասնագիտացված խանութսրա, խնայեք ձեր ժամանակը։ Eva Dent ստոմատոլոգիական կլինիկա։ Բարձրակարգ սպասարկում, իդեալական հիգենիկ պայմաններ, փորձառու, բարձր որակավորում ունեցող բժշկական անձնակազմ, գործում է ծառայությունների լիարժեք փաթեթ, իմպլանտների տեղադրում, կերամիկական և մետաղական բրեկետների տեղադրում, պրոթեզավորում, ատամների կոսմետիկ բուժում, սպիտակեցում, փայլեցում։ Ուշադրություն, փոքրիկ այցելուների համար ունենք հետաքրքիր մանկական բուժսենյակ, որը կհեշտացնի ձեր երեխայի այցն ատամնաբուժարան։ Eva Dent, ձեր գեղեցիկ ժպիտը, մեր այցեքարտն է։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան, գեղեցիկ ժպիտը ձեր այցեքարտն է։ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, ինչպես նաև տեխնոլայն և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ սրահները։ Այժմ եղանակի մասին։ Լոռու մարզում հոկտեմբերի 23-ին օդի միջին ջերմաստիճանը սպասվում է մինչև 20 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը 6 ցերեկը մինչև 16 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերը 10 ցերեկը կբարձրանա մինչև 14 աստիճան։ Սպիտակում գիշերը 7 ցերեկը մինչև 19-ը, Ստեփանավանում գիշերային ժամերին կանխատեսվում է 8 ցերեկը մինչև 19-ը, Վանաձորում գիշերը 12 ցերեկը մինչև 22 և Մայրաքաղաքում գիշերը 10 ցերեկը մինչև 23 աստիճան տաքություն։ Հանրապետության տարածքում հոկտեմբերի 23-ից 25-ի առանձին շրջաններում սպասվում է թույլ անձրև, 26-ից 27-ին շրջանների զգալի մասում ժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ, Քամին հարավարևմտյան 2-ից 5 մետր վարկյան, ամպրոպի ժամանակ 15-ից 20 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը 24-ից 25-ին կբարձրանա 1-ից 2 աստիճան, արևելյան շրջաններում 5-ից 6 աստիճանով, 26-ից 27-ից 3-ը կնվազի 6-ից 8 աստիճան։ Երևանում սպասվում է փոփոխական անպամածություն, նորվա երկրորդ կեսին կա թույլ անձրևի հավանականություն։ Այժմ եղանակային լուրեր աշխարից, ԱՄՆ-ի ազգային տիեզերական վարչությունը նախազգուշացնում է, որ առաջիկա 3 տարիների ընթացքում Լոս Անջելեսում միջին ուժգնությամբ երկրաշարժը տեղի ունենալու։ ԱՄՆ-ի երկրաբանական ծառայության մասնագետները հայտնում են, որ այդ շրջանում երկրաշարժի հավանականությունը ընդամենը 0.85% է։ Իսկ Հաչինաստանի Սինցյան ուրղուական ինքնավար շրջանում 3.3 մագնիտուդով երկրաշարժ է տեղի ունեցել։ Ռուսաստանի գիտությունների ակադեմիայի Սիբիրի մասնաճյուղի երկրաֆիզիկայի
մուզիկայի ծառայության տեղեկատվությամբ ստորերկրյա ցնցումները գրանցվելուն Ուրումչի քաղաքից 424 կիլոմետր հեռավորության վրա։ Երկրաշարժի էպիկենտրոնը գտնվել է Մոնղոլիայի սահմանի մոտ։ Եղանակի մասին այսօր այսքանը, ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։